գուցե շատերի համար սա քաղաքականություն էր, բայց քաղաքականությունը որպես այդպեսին չկա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո։ Եթե մենք այսօր ուզում ենք փոփոխություններ, մենք պետք է նաև փոխենք հարթակը։ Ամենայն հարգանքով այդ ձեր ասած փորձագետների, հանրային գործիչների, քաղաքական գործիչների նկատմամբ։ Եթե իրականում ուզում եք հասկանալ ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, հենց այս պահին գնացեք Եռաբլուր։ Ընդամենը կներեք ոչ եթերային պարիս համար տիպիկ կլասիկ ինքան մարդ է փողոցը ուսկալու, որ բացարձակապես Փաշինյանը ուղղակի սիրտը կանգնելու է, ճակելու է, ես դրանում համոզված եմ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք իրավապաշտպան Կարապետ Պողոսյանի, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, ներկայացնելուց քննարկում ենք հա իրավապաշտպան թե ընդդիմադիր գործիչ, որովհետև այսօր այնքան է աղավաղվել այդ նույն ընդդիմադիր դաշտն էլ եւ այլն, որ ճիշտ դժվար է զանազանել ով է իրականում ընդդիմադիր գործիչ, ով ոչ։ Ինչ կասեք նախ այս մասին։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերքի համար, տեսեք, վերջին կոնե 5 տարում կամ 5 տարու կես ընթացքում մեր բարարանում շատ բարեր իրականում փոխվեցին նաև իրենց իմաստով, որովհետև եթե նախկինում ընդդիմադիր ասելով մենք հասկանում էինք մարդ անց կամ մարդկանց խումբ, ովքեր կոնկրետ թեմի իշխանություններին եւ թեմի իրենց այսպես քննարկումներով, քննադատություններով եւ ինչ-որ բան են առաջարկում, այսօր ընդդիմադիր բառը Հայաստանում ինքը փոխել է իր իմաստը եւ ավելի շատ ընդդիմադիր լինելով մենք հասկանում ենք մարդիկ, ովքեր ցկտում են ունենալ pedagogանություն, որովհետեւ իրականում մենք այսօր նաեւ ունենք pedagogանության շատ լուրջ կրիզիս։ Իրականում ես այո, ընդդիմադիր եմ, ես ուրախ եմ, որ ես ընդդիմադիր եմ, որովհետև դա մարդու տեսակ է, մարդ, ով չի համաձայնվում, չի համակերպվում Արցախի կորուստի հետ, մարդ, ով չի համակերպվում իր pedagogական կորուստի հետ, եւ մարդ, ով կրկին ուզում է եւ ամեն ինչ անում է, որպեսզի ունենա pedagogություն, ունենա հայրենիք։ Այսինքն ընդդիմադիրի բացատրությունը դա է, ոչ թե մարդ, ով դեմի Փաշինյանին, այլ մարդ, ով ուզում է ունենալ pedagogություն, սա է ընդդիմադիրը։ Իրականում դուք ճիշտ եք, որովհետև շատ շատերը գուցե դիտավորությամբ կամ գուցե անզորությամբ կորցրեցին, այսպես ասած, ընդդիմադիրի այդ պատվավոր կոչումը, բայց սա չի նշանակում, որ մենք այդ բառից պետք է հրաժարվենք։ Այ այստեղ նաև մեծ ուրիշ խնդիր է առաջանում, վերջերս նկատել եմ, որ որոշ, այսպես ասած, իշխանական 50 դրամանոց ստատուս չիներ, հա, այդպես ասեմ, որովհետև իրանք հենց այդ է սազում, իրանք ամբողջ կյանք այդ 50 դրամի հետևից են վազել։ Այսպեսի մի թեզ էին տանում, որ այս ընդդիմադիր կոչվածները անընդհատ միայն վադից են խոսում, իսկ կա լավը, որ խոսենք, թող առաջարկենք ոնե մի բան, որը լավ է եղել եւ կարելի է նաեւ այդ լավից խոսել։ Եվ հետո գիտեք, օրինակ իմ համար այս վերջին 5.5 տարիները ես բաժանում եմ երկու փուլի։ Առաջին փուլ, որը 18-ից միջև 20 թվականի նոյեմբերի 9-ն էր, եւ այդ փուլում մենք իրականում քաղաքականությամբ էինք զբաղվում։ Որովհետև ինչ էինք անում, ասենք, բացանում էինք, լավ, ես օրինակ բերեմ հենց իմ հետ, խոսում էինք, հննադատում էինք ինչ-որ մի պաշտոնյայի եւ միևնույն ժամանակ այդտեղ կար նաեւ հայտ ներկայացնել, որ այ ինքը վատ է աշխատում եւ եթե ինքը գնա իրենից հետո կամ ես կաշխատեմ ավելի լավ, որովհետև ունեմ ես ծրագրերը կամ ես պատկերացումները։ 2020 թվականից հետո իրականում քաղաքականություն այլևս չկա։ Հենց այս պահին քաղաքականություն չկա, այսինքն մենք ինչ որ անում ենք, մենք լավ կամ վատ ձևով մղում ենք ազգային ազատագրական պայքար։ Այսինքն մեր խնդիրը հիմա ոչ թե Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, որ կանք Նիկոլից հետո մենք ավելի լավ կառավարենք, այլ մեր խնդիրը առաջի հերթին հենց ազատվելն է թուրքերից, ադրբեջանցիներից, ազատագրել մեր հայրենիքը։ Եվ այստեղ ինչ որ ամբիցիա ներկայացնելը, դա նաև անմտություն է, միամտություն է, ոնց ուզում եք այսպես հասկանանք, որովհետև ազգային ազատագրական պայքարից հետո դու չես կարող հավակնել ինչ-որ պաշտոնի, որովհետև ես կռվում, երբ որ դու քո հարավոր թշնամիների դեմ ես կռիվ տալիս, կապչունի ես պայն զենքով ես կռիվ տալիս, թե խոսքով կամ
չգիտեմ, գաղապարով, դու չգիտես սրանից հետո դու ողջ ես մնալու, թե ողջ չես մնալու, որ մի հատ պլանավորես, թե դու ինչ պաշտոնի ես լինելու։ Այ մեր խնդիրը հենց այդտեղ էր, այ ընդդիմության մեջ, եթե ինչ-որ բան չստացվով, հենց այդ ամբիցիաների պատճառով է, բայց իրականում մենք պետք է մոռանանք ցանկացած ամբիցիա, որովհետև մենք կռիվ ենք տալիս ոչ թե Փաշինյանի դեմ, այլ մենք կռիվ ենք տալիս միաժամանակ Ալիևի դեմ, Էրդողանի դեմ եւ շատ-շատ նաեւ աշխարհակաղակական կենտրոնների դեմ, ովքեր զուտ իրենց հետագա աշխարհակաղակականությունը ապահովելու համար աշխփագեցին 21-րդ տարի ամենախայդառակ էջերից, ամոտալի էջերից մեկի վրա։ Այդ կռիվը այսօր շասած չէ, հաշվի առնելով, որ Արցախը փաստացի կորցրեցինք։ Իսկ այս դեպքում ինչ եք առաջարկում, ուղղակի նստենք, համակերպենք այդ ամեն ինչի հետ եւ շարունակենք մեր, չգիտեմ, խաշի սեզոնը բացել։ Միանշանակ ուշացած է եւ ուշացած չէ։ Այո, ուշացած է, որովհետեւ մենք չկարողացանք հասնել այնպիսի մի իրավիճակի, որի արդյունքում չլիներ այն, ինչը եղավ սեպտեմբերի 19-ին եւ շարունակվում է մինչ այսօր։ Այո, այդ մասով մենք շատ ուշացած ենք, բայց ուշացած չենք, որովհետև ոչ ոք չի կարող գոնե ինձ համոզել, որ մենք ընդամենը մեր պատմության կամ կենսագրության մեջ մեկ անգամ ենք հնարավորություն ունեցել մեր հայրենիք ազատագրելու։ Մենք այդ հնարավորությունը նորից պետք է ստեղծենք։ Իսկ գուցե այս ամեն ինչը հնարավորություն էր, որպեսզի մենք կարողանայինք շատ բաներում այսպես հետևություն անել եւ սրանից հետո ավելի ճիշտ աշխատել, ավելի ճիշտ գործել։ Պատերազմից հետո եղան սեպտեմբերյան դեպքերը եւ մի քանի այլ դեպքեր, որտեղ ունեցանք հարյուրավոր կորուստներ, ոչ մեկից դասեր չքաղեցինք, պարոն Պողոսյան, ի վերջո ինչու չհաջողվեց գոնե ընդդիմությանը, ինչու չհաջողվեց համախմբվել եւ գոնե ինչ որ մի տեղ կանգ առնել, հա, այս գահավիժումը կասեցնել։ Գիտեք, չհաջողվեց, որովհետև այ քիչ առաջ ես ասում էի օրինակներից մեկը, գուցե շատերի համար սա քաղաքականություն էր, բայց քաղաքականությունը որպես այդպեսին չկա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, որովհետև սա պայքար է, սա կռիվ է, ազգային ազատագրական կռիվ է, եւ դու չես կարող ունենալ որևէ ամբիցիա, դու ընդամենը կարող ես քո ուժերի ներաչապով անել այն ամենը, ինչը հնարավորություն կտա երկիրը ազատել ադրբեջանական թուրքական զավթիչների կողմից, որոնք այս պահին նստած են Բաղրամյան 26-ում, Հանրապետության հրապարակում եւ նաեւ կառավարության տարբեր մասնաշենքերում։ Այսինքն այդ թուրք գործակալական ցանցից մեզ պետք էր ազատվել, մենք չկարողացանք, որովհետեւ ունեցանք ամբիցիաներ։ Սա խնդիրներից մեկն է։ Երկրորդ տարբերակը, տեսեք, մենք շատ հաջող բողոքում ենք, որ ժողովուրդը չեկավ, ժողովուրդը չկարքներ, ժողովուրդը չուզեց, իսկ մենք արդյոք փորձում ենք հասկանալ, թե ժողովուրդը ինչի չեկավ։ Օրինակ պատճառը, ես իհարկե սա իմ մասնավոր կարծիքն եմ ասելու, բայց ոչ մի դեպքում բոլոր այն մարդիկ, քաղաքական գործիչները, անհատականությունները իրանք չեն կարողանալու, չեն կարողացել եւ չեն կարողանալու Նիկոլ Փաշինյանին հերացնել բոլոր նրանք, ովքեր, ասենք, ժամանակին թեկուզ շատ կար ժամանակահատվածով սեղմել կամ ողջունել են Նիկոլ Փաշինյանի մուտքը Հայաստանի կառավարության շենք։ Սա խնդիր է։ Ժողովուրդը ինքը տեսնում է, չէ՞, որ օրինակ Պողոսյան Պողոսը 18 թվականին սեղմել է Նիկոլ Փաշինյանի ձեռքը։ Եվ հիմա իրանք չեն հավատում, որ Պողոսյան Պողոսը կարող է այլևս Նիկոլ Փաշինյանին հերացնել։ Այստեղ կա մեծ խնդիր, այսինքն պետք է անկեղծություն։ Պարոն Պողոսյան, 2018 թվականին 55 պատգամավոր էր ընդամենը դեմ այս ամենին եւ փորձագետների, հայտնի այսպես ասած քաղաքական հասարակական գործիչների շատ փոքրիկ շրջանակ։ Մնացածները փաստորեն իրավունք չունեն հարթակում հայտնվելու։ Գրեթե բոլորը հայտնվել են հարտակում, բայց ոչ մի բան չի փոխվել։ Հետևաբար, եթե մենք այսօր ուզում ենք փոփոխություններ, մենք պետք է նաև փոխենք հարտակը։ Ամենայն հարգանքով այդ ձեր ասած փորձագետների, հանրային գործիչների, քաղաքական գործիչների նկատմամբ այդ հարգանքը պահելով, բայց եթե օրինակ իմ մոտ չի ստացվել 100 կիլանոց ծանրաձողը բարձրացնել, դա չի նշանակում, որ ես միջև վերջ պետք է իմ առողջությունը քայքայեմ։ Չի ստացվել։ Ես կարող եմ այլևս քաշվել մի կողմ, բայց ոչ դիտորդի կարգավիճակով, որովհետև բարոյական չի, որ ես քաշեմ կողքի եւ նայեմ, թե մյուսը ոնց է դրա տակ ճկվելու։ Ուրեմն ես պետք է կամ ես կողմ եւ ինչ որ կերպ դա կլինի, չգիտեմ, բարոյական աջակցություն, դա կլինի
կողքից ուղղակի ուշ տալ, թե չգիտեմ ինչ անել, համենայն դեպս այդ դեպքում հանողը ինձ պետք է ասի, թե ես ինչով պետք է իրան աջակցեմ, եւ ես պետք է քաշվեմ կողքի եւ օգնեմ, որպեսզի մյուսը կարողանա այդ ծանրածողը բարձրացնել, որովհետեւ լավ, եթե ես անընդհատ այսպես փորձեմ գլխով պատկանել ու չստացվի, չստացվի, արդյունքում ի՞նչ կլինի, մի ամբողջ ծերունդ էլ իմ հետ կործանումա տանեմ։ Իսկ իրականում չհաջողվեց, թե ինչ որ առումով նաև դիմությունը երկարաձգեց Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ընթացքը։ Գիտեք, ես չեմ ուզում այդ տեսակետը կիսել, որ իրականում այսօր հանրային դաշտում կա այո այդպիսի տեսակետ, որ ընդդիմությունը ինքը ամեն ինչ արեց, որպեսզի Նիկոլ Փաշինյանի սև գործը ապավեր, ես դա չեմ ուզում կիսել, որովհետև շատ ընդդիմադիրների հետ անձնապես մոտ եմ, ճանաչում եմ, շատ շատերի մոտ կար իսկապես ազնիվ մղում, որը ես չեմ կարող այսպես հագարակը պնդել, բայց իմ կարծիքով չստացվեց։ Հետևաբար ես կոչ եմ անում բոլոր նրանց, ում մոտ որ չի ստացվել, ուղղակի չվհատվել, ուղղակի օգնել, աջակցել, որպեսզի մեկ ուրիշի մոտ ստացվել։ Ավելին ասեմ, եթե մենք այսօր ուզում ենք Նիկոլ Փաշինյանից եւ նրա այսպես գործակալական ցանցից ազատվել, մենք իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով մենք պետք է անենք հետևյալ գործողությունները։ Առաջին, պետք է Հայաստանում ձևավորված եւ Հայաստանում առհասարակ հնարավորություն ունեցող քաղաքական ուժերը, այդ թվում երկու այսպես ասած միակ կուսակցությունները, դաշնակցությունը եւ հանրապետական կուսակցությունը, պետք է ձևավորեն առաջի հերթին լայն այսպես ասած կոնսոլիդացիա։ Այսինքն, եւ ինչ որ տեղ այսօրվա, չգիտեմ, տերմինալոգիայով ասեմ, ուղղակի կարող է շատերի մոտ սխալ անցալվի, բայց հենց այդ բառը շատ հարմար է, հաստինք պետք է կազմակերպել։ Այսինքն, պետք է, եթե չի ստացվել օրինակի համար կոնկրետ քաղաքական կողմից մոտ, ուրեմն պետք է լայն կոնսոլիդացիայի արդյունքում գտնել այն քաղաքական կողմից կամ այն անհատին կամ անհատներին, ում մոտ հավանականությունը շատ է, որ իրանց մոտ կստացվի, եւ պետք է նրանց օգտագործել։ Երկրորդ քայլով, պետք է բոլորս լինենք շատ անկեղծ եւ շատ ազնիվ, սկսած ինձանից։ Այ օրինակ, ես ինչ կարող էի անել, որը չեմ արել, եւ արդյունքում մենք ունեցել ենք այս իրավիճակը։ Երկու անգամ այդ կաստինգը Վազգեն Մանուկյանն անցավ։ Հասկանում եմ, ուրեմն այս դեպքում պարոն Մանուկյանը ինքը իր փորձով պետք է կիսվի եւ պետք է գտնեն շատ ավելի երիտասարդ կամ ավելի կարող ուժի։ Օրինակ, ինքն պատկերացնում հաջորդ երկրի ղեկավարը ինքը ոչ թե պիտի միայն կարողանա շատ գեղեցիկ կոստյում հագնել, ինքը միևնույն ժամանակ նաև պետք է կարողանա կամուֆլյաժ հագնել, որովհետև մենք ուզենք թե չուզենք, Նիկոլ Փաշինյանը մեզ ներքաշել է մի շատ ծանր պատերազմի մեջ, այդ պատերազմի մեջ քաշելով հանդերձ ինքը անընդհատ մեր դիրքերը ավելի թուլացրել է, եւ ինքը այսօր նորից պատրաստվում է ինչ էլ անի, ինչ էլ ստորագրի, միևնույնի ինքը նորից մեզ ներքաշելու է պատերազմի մեջ։ Հիմա մենք ունենք երկու տարբերակ, կամ պետք է գնանք այդ պատերազմին եւ գերի դառնանք, կամ չգիտեմ, անմեղ զոհ դառնանք, կամ մենք պետք է կարողանանք այդ պատերազմը պատվով հաղթել եւ ողջ մնալ։ Մեր խնդիրը դիմ եք, խնդիրը եթե ողջ մնալ եւ հաղթել։ Երեք հազգային շահում շատ ինքնավստահ է Նիկոլ Փաշինյանը, ասում էր անկախությունը պահեցի, արցախցիներին էլ ցեղասպանությունից փրկեցինք փաստորեն։ Հայոց բարարանի մեջ երևի թե հարմար բար չկա իրան նահատելու։ Եթե իրականում ուզում եք հասկանալ ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, հենց այս պահին գնացեք Եռաբլուր։ Ես հենց այս պահին գալիս եմ Եռաբլուրից իմ ընկերոջ եղբոր հուղարկավորությունն է, ու դուք կտեսնեք, թե մարդիկ, նույն արցախցին, երբ որ 9 ամիս հացի հերթ էր կանգնել, հիմա արցախցին հյուղարկավորություն անելու հերթ է կանգնած, հենց այս պահին Եռաբլուրում։ Ուզում եք հասկանալ, ինչ է առհասարակ կատարվել, գնացեք Եռաբլուր, շիրիմները ձեզ կպատմեն, գնացեք այնտեղ տղաներից հարցրեք, այսինքն իրական Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների իրավիճակը այս պահին, հենց այս ռոպեներին հյուղարկավորվում է Եռաբլուրում։ Այ հենց այդ ցեղասպանությունը ինքը, որ ասում է ես փրկել եմ, հենց այս պահին ցեղասպանության անմիջական շահառուներին հյուղարկավորում են Եռաբլուրում։ Նիկոլ Փաշինյանը ընդամենը կներեք ոչ եթերային բարիս համար
տիպիկ կլասիկ պոզիտիվ է։ Պարոն Պողոսյան, ինչ կատարվեց պայթյունից հետո, որովհետև այդ մասին շատ քիչ է խոսվում։ Արդյունքում մենք չգիտենք այսօր ոչ զոհերի քանակը, ովքեր ենթարկվեցին ցեղասպանության, ովքեր կորան, ոչ մի բանի մասին հստակություն չկա։ Տեսեք, ընդամենը մի օրինակ եմ ուզում բերել։ Իմ ունեցած տվյալներով միայն սեպտեմբերի 19-ին պաշտպանության բանակի ընդամենը 190 հոկանոց վաշտից զոհվել է 55 հոգի։ Ընդամենը 1 վաշտից։ Սա ցեղասպանություն էր, թե ցեղասպանություն չէր։ Տեղի ունեցավ պայթյուն, այո, շատ լավ ասում եք։ Մենք քանի զոհ ենք ունեցել։ Կամ արդյոք մենք որոշակի տեղեկատվություն ունենք, թե պայթյունը ինչի հետևանք էր։ Արդյոք դա հենց դիվերսիոն գործողություն չէր խաղաղ արցախցի բնակիչների նկատմամբ։ Ես օրինակ այս պահին ուզում եմ մի հատ հարց տալ առողջապահության նախարարությանը և կառավարությանը։ Կառավարությանը, չհարգելի կառավարություն, չհարգելի նախարար, իմ ունեցած տեղեկություններով ամսի 3 լույս 4-ի գիշերը ժամը 1-ին Երևանի հիվանդանոցներից մեկում հենց այդ նույն ժամին գրանցվել է 19 մահ այդ ՀԴ-ի հետևանքով, պայթյունի հետևանքով, կոնկրետ իմ ունեցած տեղեկություններով, խնդրում եմ կամ հաստատեք, կամ հերքիք։ Արդյոք 19 մահը, որը տեղի է ունեցել Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում, դա ապարատների անջատելու հետևանք չէր։ Շնչառական և այլ բժշկական ապարատների անջատման հետևանք չէր։ Խնդրում եմ, կամ հաստատեք, կամ հերկեք։ Սա իմ համար որպես հայ մարդու շատ կարևոր, որովհետև ինձ ասել են, որ դուք ընդամենը առանց որևէ մեկի հետ խորհրդակցելու ծնողների, հարազատների որոշել եք 19 հոգու կյանք ապահովող ապարատներ անջատել։ Շատ ուրախ կլինեմ, եթե այս հիմնավոր կերպով դուք սա հերկեք։ Որն է դրա նպատակը։ Ցեղասպանություն, որը տեղի ունենում։ Մենք մեր ձեռքով։ Տեսեք, եկեք լավ, մենք մի հատ ընդանուր նայենք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից կա Փաշինյանը սկզբում հայտարարեց, որ պատերազմը կանգնեցրել են 15,000 մարդու կյանք փրկելու։ Հետո դա դարավ 20,000, հետո դա դարավ 25,000։ Բայց իրականում Փաշինյանը պատերազմը կանգնեցրել էր ինչի համար, որպեսզի հանձներ ագնայի անառիկ դիրքերը, որոնք ոչ մի կերպ չէին կարող թշնամու կողմից գրավել, որպեսզի հանձներ քարվաճարի դիրքերը, որտեղ նույնիսկ 1 սանտիմետր չէին կարողացել թշնամիները մտնել, որպեսզի կանգնեցնել նաև Պերձորը։ Ու այդ ընթացքում հանձնեց նաև օրինակ բանավոր պայմանավորվածությամբ Սանասարի դիրքերից, բանավոր պայմանավորվածությամբ այնտեղ Կապանի հատվածում կոնկրետ շուրնուխ եւ այլն լիքը դիրքեր հանձնվեցին։ Այսինքն ինքը այստեղ պատերազմը ոչ թե կանգնեցրեց, որ 25,000 մարդու կյանք փրկեր, ինքը կանգնեցրեց պատերազմը, որպեսզի կարողանար թշնամուն հնարավորություն տալ ավելի անառիկ դիրքեր ձեռք բերել, որովհետեւ այս դիրքերում, այդ պայմաններում, այդ ժամանակահատվածում, երբ որ թշնամին արդեն ի վիճակի չէր պատերազմը շարունակել, երբ որ իր այսպես ասած լեգենդար պայրակտարներն արդեն չէին կարողանում աշխատել, որովհետև եղանակային պայմանները թույլ չէին տալիս, երբ որ վերջի պայրակտարը արդեն սեպտեմբերի 27-ի արդադրության պայրակտար էր, որը խոսում էր նրա մասին, որ այնտեղ արդեն իրանք խնդիր ունեին հենց զինտեխնիկայի հետ մասով, կանգնեցրեց, որպեսի թշնամուն խաղաղ ստորագրությամբ հանձներ շատ անառիկ կարևոր դիրքեր, որոնք միանշանակ երաշխավորելու էին Արցախի թեկուզ այդ փոքր մնացած տարածքը։ Այ օրինակ, եթե Քարվաճարը չհանձնվեր, Պերձորը չհանձնվեր, ոչ մի դեպքում թշնամին չէր կարողանա, չէ՞, այսով ոդկը տներ Ստեպանակերտում։ Այսինքն ինքը տրեց այդ ամեն ինչը ապահովեց։ Դրանից հետո նույն կերպ վարվեց 21 թվականի նոյեմբերի 16-ին Իշխանասարի կռիվներին, երբ որ մեր հայկական բանակը կարողացել էր լուրջ հաջողությունների հասնել, իրանք այդտեղ կանգնեցրեցին, չէ՞, կռիվը։ Նաև ունեին գերիներ և այդ գերիներին շատ արագ ոչ թե փոխանակեցին, ուղղակի ճանապարհեցին հետ։ Այսինքն սա դավաճանություն էր, թե դավաճանություն չէր։ Նույնը ունեցանք, ինչպես նախագահներին հանձնելը, ինչպես կգնահատեք։ Նախագահներին հանձնելը դա ընդամենը, գիտեք, ոնց որ գնաս ինչ որ տեղ առևտ ունես կամ ինչ որ բան ես վաճառում, վաճառեցիր ես ամեն ինչը,
քեզ լավ վարձատրեցին, դու որոշեցիր նաև այդ քնորտին ինչ-որ բան նվիրել։ Այն նախագահներին հանձնելը ես որևէ կերպ չեմ պատկերացնում։ Սա հայ ազգի ամենամեծ, հայ ժողովրդի ամենամեծ խայդարագություններից մեկն է։ Բայց ընկալումը չկա, պարոն Պողոսյան, շատերը նույնիսկ համոզված են, որ ահա շոու է, սա ուրեմն մի բան է, ինչի։ Դրանք գիտեք տեղեկատվական տերորի արդյունք է, որովհետև այսօր տեղեկատվական դաշտը ինքան շատ աղբով է լցված, որ մարդիկ նաև դա չեն պատկերացնում, բայց միևնույն ժամանակ ես կարող եմ հակառակ ասել, այս ամեն ինչը ինքը շատ ծանր հետևանք է թողել շատ սովորական քաղաքացիների վրա, ովքեր էս պայն փողոց դուրս չեն եկել դեռևս, որովհետև սպասում են կոնկրետ առաջարկի, կոնկրետ գործողությունների պլանի, բայց հավատացեք, եթե այսօր իրականում ընդդիմությունը, այդ իմ ասած, որ ընդդադեցինք, այդ քաստինգը ճիշտ կադարի, ընդդիմությունը ճիշտ գործողություններ սկսի, միաժամանակ ես վստահ եմ, որ ինքան մարդ է փողոց դուրս գալու, որ բացարձակապես Փաշինյանը ուղղակի սիրտը կանգնելու է, ճակելու է, ես դրանում համոզված եմ, այսօր շփվում եմ շատ մարդկանց հետ, ովքեր երբեք որևէ քաղաքական ակտիվություն չեն ցուցաբերել, ոչ 2018-ին, ոչ 18-ից առաջ, մարդիկ այսօր պատրաստ են փողոց դուրս գալու, ընդամենը այդ մարդկանց պետք է ճիշտ հրահանգ, եւ այստեղ այ ընդդիմադիր դաշտը, որբիսի կամ այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում զբաղված են եղել միտինգներ, բողոքի ակցիաներ կազմակերպելով, ընդամենը պետք է որբիսի յուրականչուրը իր ամբիցիան տնի մի կողմ։ Օրինակ ես այսպեսի մի հատ ինֆորմացիա ասեմ, մի կողմ, պարոն Պողոսյան, գուցե այդ մանդատները չտնի մի կողմ, ուղղակի ամբողջ պայքարը փոխանցի փողոց, որովհետև այդ մանդատները հնարավոր է նաև այլ հանգամանքներում պետքան, օրինակ նույն այդ ենթադրենք պատիվ ունեմ խմբակցության նախագահ Հայկ Մարմինջանյանը, այդ մանդատից շատ ճիշտ օգտվում է եւ կարողանում է դժում շատ տեղեր այդ մանդատը ճիշտ օգտվելով ճիշտ գործողություններ կատարել, օրինակ ես չի ուզենա, որ Հայկը իր մանդատից զրկվեր, որովհետև այս պահին ինքը կարող է այդ մանդատը ճիշտ տեղում օգտագործել, այստեղ ընդամենը պետք է ճիշտ կոնսոլիդացիա, օրինակ տեսեք իմ ունեցած ինֆորմացիայով, իհարկե ես լիազորված չեմ այդ մասին հայտարարելու, բայց կարող եմ ասել, նույն հանրապետական կուսակցությունը վերջի 5 տարում ով ասեց իշխանապողություն կանեմ, ինքը աջակցեց, հիմա օրինակ ես վստահ եմ ու նաև ունեմ որոշակի տեղեկատվություն, որ հենց հանրապետական կուսակցությունը պատրաստ է ստանձնելու առաջնորդությունը, արդյոք մյուս քաղաքական ուժերը, ովքեր այս ընթացքում փորձել էին ինչ-որ լավ բան անել, ես տեսեք վադիկ չեմ ուզում խոսել, եթե քննադատեմ, բոլորին էլ քննադատելու տեղ ունեմ եւ օբյեկտիվորեն կարողանամ քննադատել ու քննադատությունս առաջ տանել, ուղղակի այսպես դրական լույսի տակ, եթե ձեզ օգնել է հանրապետական կուսակցությունը, արդյոք դուք ես պայարագայում պատրաստ եք օգնելու, որպեսզի հենց ՀՀԿ-ն ինքը այդ առաջնորդությունը տանի առաջ, որովհետև մարդիկ այսօր համեմատում են իրավիճակը միջև 18-ի հետ իր բոլոր թերություններով հանդերձ, եւ իրավիճակը այս պահին, ու մարդիկ հասկանում են, որ 23 թվականի Հայաստանը ինքը բացարձակապես աղեշ ունի 2018 թվականի Հայաստանի հետ, արդյոք հենց նույն հարտակում եղած մարդիկ պատրաստ են գնալ սատարելու ՀՀԿ-ին, որպեսզի ՀՀԿ-ն վերցնի իր վրա առաջնորդությունը եւ տանի առաջ։ Այստեղ այդ հարցի պատասխանը մենք պետք է կարողանանք ազնվորեն ստանալ բոլոր քաղաքական ուժերից եւ քաղաքականապես հայտնի անհատներից։ Պարոն Պողոսյան, բայց մենք դարձել ենք արդեն աշխարհակաղակական թատերաբեմ, այստեղ այսպես ասած, բայց մենք միշտ ենք եղել թատերաբեմ, էստի համեցեք կանչել, բայց այսպիսի ներգրավվածություն, հիմա մենք տեսնում ենք այդ սրընթաց քայլերը, այս դեպքում մեզ թողնելու են, մենք ինքնուրույն թեկուզ փողոցով լինի, ինչ կերպ լինի, մենք մեր հարցերը ինքնուրույն լուծենք։ Տեսեք, ես էլի եմ ասում, այսօր շատ հնարավոր է շատ արագ ազատվել Նիկոլ Փաշինյանից, դրա համար մեզ ինչ է պետք, առաջի հերթին կոնկրետ անձ կամ անձիկ, ովքեր միաժամանակ իրենց առավելություններով եւ թերություններով ընդունելի կլինեն բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի համար, եւ դա գտնելը դժվար չի, դրա համար ընդամենը պետք է ժամեր, որովհետեւ 5 տարու կես ժամանակը բավականին մեծ հատված է հասկանալու համար, ով է եւ ով ինչի է ընդունակ։ Ես վստահ եմ, եթե այս քաղաքական ուժերը կգան ընդանուր համաձայնության մեկ անձի կամ մի քանի անձանց շուրջ,
միանշանակ մենք նաև կունենանք աշխարհակաղակական որոշակի կենտրոնների աջակցություն։ Իսկ եթե չեն գա այս համաձայնության, այդ աշխարհակաղակական կենտրոնները առանց մեզ կբերեն այստեղ կանեն որոշակի փոփոխություններ եւ հերթական անգամ կանտեսվի մեր շահը։ Հետեւաբար մենք պետք է նաև լինենք նախաձեռնող, որովհետեւ չանտեսվի մեր մեր ազգային շահը, այսպես ասեմ։ Ինչ է տալում ես այս պահին իշխանապողությունը, Սյունիքը գոնե կարողանանք պահենք, թե արդեն նաև Շիրակի մարզի հարցն է, որովհետև հաջորդ այս հակառուսական քայլերի ֆոնին հաջորդը հարևոր բազան է լինելու, պան Պողոսյան։ Տեսեք, մենք ոչ թե պետք է մտածենք այ Սյունիքը պահենք կամ մյուսը տանք, մյուսը վերցնենք, այդ նույն գաղափարախոսությամբ մի քանի տարի շարունակ ազգադավ եւ թուրքական այսպես խմբակները ասում էին, չէ՞, հանձնենք Արցախը, որպեսզի հանգիստ ապրենք։ Հանձնեցին, հանգիստ ապրում են, ոչ։ Այսինքն մենք այստեղ ոչ թե պետք է մտածենք, որ այգիք էս գործողությունը անենք Սյունիքը պահելու համար, ոչ, մենք պետք է անենք էս գործողությունները առաջ երկրին պատժելու մեր թշնամիներին։ Կարողացանք մեր թշնամիներին, իհարկե։ Երբ որ մենք մեր ներքին թշնամիներից կարողացանք ասատվել, ես միաժամանակ վստահ եմ ունենանք ազգային լուրջ համախմբում եւ դրանից հետո հաշվի առնելով մեր ունեցած ռեսուրսները, հնարավորությունները, պոտենցիալը, մենք դրանից հետո կհասկանանք արդեն ինչ պետք է անենք։ Օրինակ, ես ոչ մի դեպքում չեմ համակերպվում Արցախի կորուստի հետ։ Չեմ էլ համակերպվում, որ ես, չգիտեմ, լինեմ մեգը, ով կիրագնորյա խաշի սեղանի շուրջ ոտքի կկագնի եւ երկրորդ բաժակը կխմի հայրենիքի համար, միադել աչքերը կթրճի, չէ։ Ես դրա հետ չեմ համակերպվում, մենք սերունդներին չենք թողնելու։ Մենք պետք է գտնենք ճիշտ ձև, որպեսզի կարողանանք հասնել նորից այն իրավիճակին, որ ոչ թե մեր սերունդներին կթողնենք ցեղասպանվածի ճակատագիր, սերունդի ճակատագիր եւ նաեւ բարոյական հաղթանակներով ապրող սերունդ, ոչ, բոլորս պետք է կարողանանք եւ պետք է ցկտենք, որպեսզի մեր երեխաները դաստիարակվեն հաղթողի հոգեբանությամբ։ Օրինակ, իմ սերունդը ես շատ լավ հիշում եմ եւ նաեւ շատ ոգեվորված եմ հիշում, երբ որ ես 12 տարեկան էի կամ 13 տարեկան էի, ես ծառել եմ կտրել, շկամուտքի դուրել եմ կողացել, 25 կիլոմետր քայլել եմ 3 հատ հաց գնելու համար, միջև նորից հասել եմ տունեն, մի հաց արդեն ճանապարհին կերել եմ, ոտկերսել եմ մերսել, բայց այնպես չի, որ ես չեմ մեծացել, կամ այնպես չի, որ ես նաև դրանից հետո երջանիկ օրեր չեմ ունեցել, փառկասու ունեցել եմ նաև շատ երջանիկ օրեր, բայց ես մեծացել եմ հաղթանակած սերունդ։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հաջորդ սերունդներն էլ հաղթանակած, որովհետև փոքր ժողովուրդը ինքը չի կարող ուղղակի այսպես կոսմոպոլիտ լինել, ծուլվել, գնալ, դա հնարավոր չի։ Իրեն մեծ ժողովուրդներն են, որ կարող են իրենց մեծ փոքր մեջ փոքրներին ծուլել, փոքրները չեն կարող։ Եվ հետո մենք առաջի հերթին, տեսեք, այդ ճանապարհին գալիս էինք իմ շատ լավ երիտասարդ արցախցի բարեկամի հետ, խոսում էինք եւ իմ մոտ հարց առաջացավ, որը ես հիմա ուզում եմ նաեւ ձեզ տալ, ուզում եմ նաեւ մեր հերոստատիտողներին տալ։ Եկեք մենք վերջնականապես հասկանանք, ով ենք մենք, որն է մեր առակելությունը այս երկրի վրա, որն է մեր նպատակը այս երկրի վրա։ Այ մենք դրանից ենք զրկվում։ Մեր երազանքը ո՞ն է։ Կոտորվել, ողրանալ եւ այսինքն մենք մադաղացու ենք, հա, մեզ պահում են 100 տարի, որովհետեւ դրանից հետո մորտ է։ Ես չեմ ուզում մետ ոչ արի։ Տեսեք, մենք ենք մեզ թույլ տվել։ Այդ ոնց որ մենք 5 տարի առաջ կամ 6 տարի առաջ չենք ասում, որ մենք, գիտեք, մենք մի ժողովուրդ ենք, որին 100 տարի բազմացնում են դրանից հետո մորտելու համար։ Այսինքն սրանից մեծ հայդարագություն կա։ Ես չեմ պատկերացնում։ Լավ, թող յուրաքանչյուրը իր մեջ իրեն հարց տա։ Երբ որ ինք Հայաստանից դուրս կարող է գալ, կամ որ դուրս է գալիս, իրեն լավ է զգում։ Օրինակ 5 տարի առաջ ես Հայաստանից դուրս եկի գալիս, ես ինձ կնոքս շատ բարձր էի քայլում։ 2020 թվականից հետո ես հրաժարվել եմ Հայաստանից դուրս գալ։ Չնայած չեմ կարող դուրս գալ, որովհետև բազմաթիվ քերական գործերով եմ անցնում եւ իմ խապանման միջոցը կիրառված է ստորագրություն չբացակայելու, բայց եթե տալ հանեն, ես Հայաստանից չեմ կարող դուրս գալ, որովհետև Արցախը իմ ինքնասիրությունն է, այսօր ես իմ ինքնասիրությունը կորցրել եմ։ Պարոն Պողոսյան, ԿՊ-ում եւ այսպես ասած դեր իշխանությանը համակրող զանգվածը վստահ է, որ մենք այդքան էլ վատ վիճակում չենք, ավելին այնքան արդեն անկախ ենք ու արժանապատիվ ենք եւ այլն, որ Ռուսաստանին են կարողանում ճնշել, ինչ որ գործողություններ անել Ռուսաստանի դեմ։ Ոնց կարող է Սերժ Սարգսյանի բարերից ցիտեմ, հա,
մի անգամ ինքը շատ հետաքրքիր բան ասաց, ասաց մենք դուրս ենք եկել մի երիտեմ, ում ազգային անվտանգության գործակալները թվականագով ավելի շատ են, քան այս երկրի բնակչությունը։ Հիմա Ռուսաստանը լավ պետություն է, վատ պետություն է, ուժեղ է, թե թույլ է, այ երկրորդական է մեր համար։ Բայց ասենք ոնց կարող է ինչ-որ մի տուզիկ շուն Նիկոլ Փաշինյանի դեմքով հաճա ինչ-որ աշխարհի գերտերության վրա։ Շատ եք տեսել, չէ՞, թե սովորական շներն էլ դունչերը միշտ պահում են լիա լուսնի ժամանակ ու հաճում են լուսնի վրա, բայց այդ շունը մնում է իր տերում, այդ լուսինը մնում է իր տերում, այսինքն դու ոնց կարող ես Նիկոլ Փաշինյան կռմռալ աշխարհի գերպետության վրա, որը արդեն 2 տարի է ամբողջ աշխարհի հետ կռիվ է տալիս ու դեռևս ինքը կանգուն է, ու վստահ եմ երևի էլի կանգուն կմնա։ Իհարկե ես չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ ես ինչ-որ ռուսական շահեր եմ պաշտպանում, չէ, իմ համար կարևոր է առաջերտին իմ երկրի շահեր, ավելին ես ինքս էլ շատ նեղեցած եմ, այսպես ասած նեղված եմ ռուսական քաղաքականության առանձին դրսևորումներին, բայց եկեք առաջերտին խնդիրը մեր մեջ նայենք, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ես կարողանում եմ հաճալ Պուտինի վրա, հա դու կարող ես հաճալ, բայց դա չի նշանակում, որ այն սովորական հաճածող շան նման մի հատ էլ քո դեմքին ոտկով չեն խփելու, մի հատ էլ քեզ այսպես ուղղակի լագոդի պես ոտկով չեն խփելու եւ չեն կծելու ինքում, այ հենց այդպես է եղավ, սովորական որպես հաճածող շան այսպես ոտկով խփեցին, կծեցին ինքում, լավ, ես ցեզ մի հատ հարց տամ, մենք այս պարագայում պատերազմող երկիր ենք, ցանկացած պայի մեր գլխին կախված է վտանգը Սյունիքում, Գեղարքունիքում, մի հատ դաշնակից մենք ունենք, ոչ բնականաբար։ Մենք ոչ մի դաշնակից։ Լավ, այս աշխարհում, այս Հայաստան բոլոր, այսպես փորձեմ մատչելի լեզվով, ժողովրդի լեզվով, ժողովուրդ ձեզնից մեկը այս կյանքում կարող է մենակ ապրել։ Որևէ մեկը իր հնարավորություն ունի առանց ընտանիքի, առանց բարեկամի, առանց ընկերոջ ապրել։ Առհասարակ մարդը, եթե դուք ճանաչում եք որևէ մեկին, որը ընկեր չունի, դուք այդ մարդուն հարգում եք։ Դե աշխարհը ամենայն դեպս ճիշտ է, չի ասում ցեղասպանություն է տեղի ունենում, բայց հետո հումանիտար օգնություն է տրամադրում։ Հա, բայց ու մենք մարդկանց չենք հանում տներից, որ միադել հումանիտար օգնություն տանք։ Ինչ կանե Փաշինյանը ուզում է իրեն մեջտեղից պարի ճղի, միևնույն է Արցախում տեղի ունեցած ողբերգությունը իր վզով է, իր վզին է, իր պատամիջական պատասխանատվության տակ է, այդ մարդկանց բռնի տեղահանում է իր անմիջական պատասխանատվության տակ, ինքը լավ հիմա փորձի ինչ-որ այս պայն որոշակի զանգվածների համոզի, բայց ինքը պատմությանը չի կարողանալու դա համոզել, միևնույն է լավ ինքը ցկեց եւս մի ամիս կամ 2 ամիս, 3 ամիս ինքը իր այդ պաշտոնը պահեց, բայց ինքը ինչքան կարողանալու դա պահի, այսօր հասարակության մեջ որ ես էլ, դուք էլ, որևէ մեկս էլ չխոսենք, միևնույն է, կա արդեն գեներվացված շատ լուր, բայց շատ վտանգավոր ադելություն Նիկոլ Փաշինյանի անձի նկատմամբ, եւ այդ ադելությունը որևէ կերպ ինքը արդյունավետ չի կարողանալու շփվել։ Պարոն Պողոսյան, բայց իրեն մի բան լավ հաջողվեց, հա, պահել իր թիմը, այսպես ասած, կուրպին, կոլեկտիվ, ինչը չի հաջողվում ընդդիմությանը։ Բայց դուք վստահ եք, որ դա շատ կուր ընդդիմությունից, ինքը իրական ընդդիմությունից դեռևս որևէ հարված չի ստացել։ Իսկ դուք վստահ եք, որ այդ հարվածը ստանալու դեպքում հայտնի, այսպես պատմական մի բան բերենք, հա, երբ որ Մակեդոնացին Ակեմենյան Պարսկաստանը համեմատեց կավե ոտկերով հսկայի հետ։ Իսկ դուք վստահ եք, որ առաջին հարվածից հետո դա չի փլվելու։ Ես վստահ եմ, որ շատ արագ է փլվելու։ Ավելին ասեմ, բազմաթիվ մեսիջներ եմ ստացել վերջին օրերին հենց այդ նույն ԿՊ թիմից, որտեղ իրենք է շատ վախեցած են, ենթադրենք մի քանի անուղեղ ստատուս կարողի կարծիքով եկեք չառաջնորդվենք։ Մենք բոլոր դեպքերում տեսանք, չէ, սեպտեմբերին Երևան քաղաքում տեղի ունեցած ընդրությունների արձանքում ինչպիսիներ իրենց հնարավորությունը, ինչպիսիներ իրենց նկատմամբ վստահությունը։ Ուղղակի ինքը այս պայն մնում է, որովհետև ինքը դեռևս միայն հայոյանք է ստացել։ Իրական հարված, այսինքն հարված նկատի ունեմ ֆիզիկական բռնություն, հա, այսինքն իրական քաղաքական հարված ստանալու դեպքում Փաշինյանը ինքը նույնիսկ
5 հոգի ու աջակցություն վստա կարող եմ ասել չի ունենալու, որովհետև այնտեղ հիմնականում հավաքված են մարդիկ, ովքեր չունեն հայրենիք։ Հայրենիք ունենալու դեպքում իրանք այլևս այնտեղ չէին լինելու։ Այնտեղ հավաքված են մարդիկ, ովքեր հաստատ լուրջ կռիվ չեն տալու, որովհետև իրենք անձապաշտ մարդիկ են, հայրենիք չունեցող մարդ ով է։ Սեպական, այսպես կաշվի համար թողածող, սեպական, չգիտեմ, ստամոքսի համար թողածող մարդիկ են, իսկ ստամոքսով ապրած մարդիկ իրենք շատ մեծ սիրով կանցնեն նաև այլ կողմ։ Ես ձեզ ավելին ասեմ, այսօր նաև կան մարդիկ, ովքեր ասում են հետևյալը, որ այո, մենք ժամանակին սխալվել ենք, աջակցել ենք այս թիմին և խնդրում ենք, թող նա կամ նրանք, ովքեր որ գալու են, առաջի հայտարարություններից մեկը լինի այն, որ մեզանից վրեժ խնդիր չեն լինելու մեր սխալի համար։ Այսինքն, եթե մենք այսօր կարողանանք հասարակության հետ անկեղծ խոսել և հասարակությանը կարողանանք նաև երաշխավորել, որ գիտեք ինչ, այստեղած թիվ 1 մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, հավատացեք, իր շրջապատից շատ մարդիկ կելնեն փողոց և շատ ավելի այսպես ակտիվ կերպով կպայքարեն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործում։ Հիմա նաև Պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանն է ընդդիմադիր դաշտում հայտ ներկայացրել։ Դուք այս նոր ստեղծող, հա, քաղաքական ճակատներին ինչպես եք վերաբերում և արդյոք նաև պետք է վստահել այս նորահայտ, այսպես ասած, քաղաքական գործիչներին։ Իհարկե, ես ինձ փոխարեն կարող եմ պատասխանել, շատ լավ է, որ Արշակ Կարապետյանը հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը տավաճան է, բայց շատ ուշացած է, որովհետև այսօր Հայաստանում սկսած են ամենա շարկային քաղաքացուց վերջացրած ամենաբարձր ԿՊԱ-ական Պաշտոնյան, բոլորն էլ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը տավաճան է։ Այսօր որևէ փաստարկ բերել նրա համար, որ Նիկոլ Փաշինյանը տավաճան չի կամ դրա մասին խոսելը ուղղակի ավելորդ զզվաղունք է, որովհետև էյ, ձեր հիմա, ձեր տաղավարից դուրս գանք փողոցում, ցանկացած քաղաքացու, եթե մենք սկսենք այսպես խոսել իրա հետ, կարողանանք հասնել մի վիճակի, որ ինքը անկեղծ սկսի խոսել, ինքը շատ ավելի լուրջ փաստարկներ կբերի, քան կարող էինք մենք բերել։ Այսօր բոլորն է տեսել են ինչ է արել Նիկոլ Փաշինյանը։ Դրա համար եմ կրկնում, ուզում եք Նիկոլ Փաշինյանը հասկանաք ով է, նայեք Հայաստանի Հանրապետության քարտեզին, ու մի հատ գնացեք Եռաբլուր, ու արդեն պատկերը պարզ է, Եռաբլուրի պարգաստաղերքը իրանք իրանց լռությամբ ավելի լավ կպատասխանեն, թե ով էր Նիկոլ Փաշինյանը և ինչ արեց Նիկոլ Փաշինյանը մեր քաղաքում։ Նիկոլ Փաշինյանը հակադարձում է ընդդիմությանը մինչև անգամ 1918 թվի մեջ իրենց դավաճանական գործունեության համար մեղադրելով, ասում է՝ դավաճանն եք դուք, կապիտուլանտն եք դուք, պարոն Պողոսյան։ Գիտեք, լեզվան ու դեմ լեզվով իմաստ չունի կերվել, ինքը շատ բան կարող է ասել, բայց նորից եմ կրկնում, ախր եկեք փաստով նայենք, եկեք նայենք մեր քարտեզին։ Վերջերս մի հատ լացելու անեկդոտ պատմեցին ինձ, որը իրական հիմքեր ուներ, բայց այդ անեկդոտը ծիծաղելու չէր, լաց լինելու էր, ասում է մեկը իմ ծանոթներից, ասում են, երես մտել է Մոսկվա գրենական խանութ, ասել է Հայաստանի քարտեզ տվեք, այնտեղից պատասխանել են որ ժամի քարտեզը, որովհետև ժամ առ ժամ այդ քարտեզը փոքրանում է։ Եվ առհասարակ եկեք ոչինչ չանենք, հա, մի հատ ուղղակի վերցրեք, վերջերս շատ պատահաբար YouTube-ում իմ հանդիպեց Անկախության 25-ամյակի նվիրված շկերտը, մի հատ վերցրեք այդ շկերտը նայեք, լուր նայեք, դրանից հետո նույնիսկ ապրելու ցանկությունն է կորում։ Այսինքն մենք որտեղից ուղի ենք հասանք, կարող ենք հիմա շկերտ անել։ Իսկ կարող ենք գոնե այս կահավիճման ընթացքը կանգնեցնել։ Միանշանակ կարող ենք։ Եվ ժամանակ ունենք։ Միանշանակ կարող ենք։ Հասկանում եք, տարբերակ չունենք, պետք է կանգնացնենք։ Որևէ կերպ մենք տարբերակ չունենք, որովհետև այլ կերպ հնարավոր չի։ Այն բոլոր թեզերը, որոնք 2018 թվականից մինչև այսօր Փաշինյանը արդահայտել է, այդ թեզերը վերցնենք, եկեք վերցնենք, նայենք, որևէ մեկը իրականացել է։ Լավ, որևէ լավ բան մենք ունեցել ենք վերջին 5.5 տարում, որևէ հաջողություն ձեռքբերում մենք ունեցել ենք, թեկուզ իրանց ասած, որևէ, որն է եղել մեր ձեռքբերումը։ Իսկ կորուստները
կարող ենք ժամերով թվարկել, չէ՞։ Միջև առավոտ մենք կարող ենք նստել, կորուստները թվարկել։ Եվ դրանց հակադարձել, թե ինչ որ, այս կորուստը ունեցել ենք փոխարենը այս ձեռքբերումը, չկա նման բան։ Իրականում չկա։ Շնորհակալ եմ հետազոտության համար։